Այստեղ Նյու Յորքի East River Gate-ի ափին գտնվող Horizon բարձրահարկ շենքի վերջին 44-րդ հարկում գծվում են Հայաստանի նոր ներդրումային հորիզոնները։ Orion Summit 2023-ը այստեղ է հավաքել աշխարհի 7 տարբեր երկրների ներկայացուցիչների, որոնք ցանկանում են միավորել իրենց ուժերը Հայաստանը համաշխարհային ներդրումային քարտեզի վրա տեղորոշելու նպատակով։ Տերևս անցած տարի, երբ Երևանում անցկացվում էր առաջին միջազգային Orion գագաթնաժողովը, Orion Worldwide Innovations-ի հիմնադիր Էմմա Արաքելյանը խոստացավ հաջորդ գագաթնաժողովը տեղի է ունենալու Նյու Յորքում։ Այսօր արդեն մոտ 100 մասնակիցներ բիզնեսի, ֆինանսական, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտներից Նյու Յորքում քննարկում են Հայաստանը համաշխարհային ներդրումների համար ավելի գրավիչ դարձնելու ուղիները։ Նյու Յորքը դա ֆինանսների կենտրոնն է, ֆինանսների, կապիտալի մայրաքաղաքը։ Եվ մենք հիմա հասել ենք Հայաստանի այն էտապին, որ մենք ուզում ենք բարձրացնել ինվեստիցիաների, ներդրումների ոչ միայն քանակը եւ ծավալը, այլ նաեւ ներդրումների գործունեությունը Հայաստանի եւ արտասահմանի միջեւ, այսինքն ներդրումները ոչ միայն գան միայն Հայաստան, այլ Հայաստանի կապիտալը ինքը դիրքավորի Հայաստանը դրսում, որպես նորարար, որպես զարգացող, որպես զարգացած եւ մեծ ապագա ունեցող երկիր։ Գագաթնաժողովին մասնակցելու նպատակով Նյու Յորք են ժամանել նաև Հայաստանի էկոնոմիկայի նախարարը, բարձր արդյունաբերության փոխնախարարը։ Էկոնոմիկայի նախարարությունը այս միջոցառման համակազմակերպիչն է։ Գիտեք, որ սամիթի խորագիրը ներդրումները տեղորոշում են Հայաստանը։ Անցած տարի, եւ մենք դրա մասին խոսել ենք, Հայաստանը զգալի փոփոխություններ է գրանցել ներդրումների ներգրավման առումով, եւ մեր օտարերկրյա ուղղակի ներդրումները կազմել են 1 միլիարդ դոլար, իսկ ընդհանուր ներդրումների ծավալը 4.2 միլիարդ դոլար։ Դա իհարկե լավ է, բայց դա դեռևս երկար ճանապարհի սկիզբն է, որպեսզի մենք կարողանանք իսկապես փոխել մեր տնտեսական կառուցվածքը։ Մենք շատ ենք քննարկում մեր օտարերկրյա ուղղակի ներդրողների, մեր սփյուռքահայ ներդրողների հետ, թե ինչպես պետք է ստեղծենք այն նոր խողովակները, որոնք պետք է թույլ տան ներդրումներ բերել Հայաստան, մասնավորապես սփյուռքահայերից եւ ամերիկյան ներդրողներից, եւ այստեղ շատ լավ առիթ է, որպեսզի մենք իրար հետ քննարկենք եւ ստեղծենք այն գործիքակազմը, որը պետք է թույլ տա, որպեսզի ներդրումները արդեն դրիվ նոր ծավալով հոսեն դեպի Հայաստան։ Առաջին օրը մասնակիցները ուղևորվում են աշխարհահռչակ Կորնել Թեք ինստիտուտ, որտեղ տնորեն Ֆերնանդո Գոմես Բակերոն ներկայացնում է ինստիտուտի պատմության եւ կրթական ու հետազոտական հնարավորությունների մասին, որոնք կարող են գտնել տաղանդավոր երիտասարդներն ու ստարտափերը այս հեղինակավոր հաստատությունում։ Առաջիկա 4 օրերին Հայաստանի ներդրումային գրավչությունը բարձրացնելու իրենց տեսլականն են ներկայացնելու Նյու Յորքի քաղաքապետարանի միջազգային կապերի եւ ռազմավարական աճի բաժնի ղեկավարը, Bank of America-ի ռազմավարական եւ կայուն ներդրումների բաժնի ղեկավարը, Goldman Sachs-ի փոխնախագահը, բազմաթիվ այլ հաջողության հասած հայաստանցի սփյուռքահայ եւ արտասահմանցի գործարարներ եւ մասնագետներ։ NEWS.am-ը Orion Summit 2023-ի ինֆորմացիոն հովանավորն է։ Հաջորդ պրեզենտացիան այն մասին է, թե ինչպես են բանկերը ներդրումներ կատարում Միացյալ Նահանգներում, եւ ամենալավ օրինակներից մեկը Bank of America-ն է։ So welcome Renee Navandian. She's the Ռենեն Ալբանդյանը Bank of America-ի համաշխարհային ռազմավարական եւ կայուն ներդրումների բաժնի ղեկավարն է։ Տեղորոշել Հայաստանը համաշխարհային ներդրումային քարտեզի վրա։ Այս կարգախոսն են ընտրել կազմակերպիչները այս տարվա Orion Summit-ի համար։ Տեղորոշումը սկսում են համաշխարհային ֆինանսական կենտրոնից Նյու Յորքից, որից հետո խոստանում են Հայաստանի ներդրումային գրավչության տենդով վարակել ամբողջ աշխարհը։ Investment position Armenia 3 is good. Investment
position Armenia.